Պարոն Քոչարյան, եթե քաղաքական որոշում չկա, եթե իրավական առումով խնդիր չկա, դուք եւ Ալեն Սիմոնյանը խնդիր չունեք միմյանց հետ, ուրեմն այս ինջուկը ի՞նչն է պատճառ, որ այսպեսի ձգվում է։ Կարող է շատ հնարավոր է, ես սպասում եմ Վլադիմիր Վարդյանը գայս, իրան մի հատ հարց տամ։ Արդյոք ճիշտ է, որ դուք լինելով պետերական հանձնաժողովի նախագահ տվել եք եզրակացություն։ Եթե տվել եք, ցույց տվեք այդ եզրակացության որոշումը։ Հանձնաժողովին իսկ եղել է թե չի եղել։ Կամ ինչ Իհարկե չի կարա լինի, այդ դեպքում օրակարգում Թադուր Սողոմոնյանը չի թող ես սխալվեմ։ Պետք է դրված լինի, որ օրակարգում դենց հարցականնվում։ Ինձ էլ հրավիրեն հարցեր տամ։ Իսկ աշխատակարգային նիստով հնարավոր է։ Ոչ, կներեք, բոլոր հանձնաժողովները օժտված են հավասար լիազորությունով։ Շատ լավ, պարոն Քոչարյան։ Եվ վերջին հաշվով ով ասեց, որ իմ Պաշտպանության հանձնաժողովի իրավաբանները ավելի քիչ են տեղեկացված, քան մեկ այլ հանձնաժողովի փորձագետները, եւ մենք Արտակ Հարությունյանն են գեներալ ուսադիրներով, որի ուսանողները մինչև հիմա կրթություն են ստանում այդ մարդուց։ Ինչի մասն է խոսքը։ Հանձնաժողովից էլ կան անդամներ, որոնք համարում են, որ զեկույցը չպետք է լիագումար նիստի դալիճում լինի։ Անդամներից հարցնում եմ։ Բոլորը այսինքն կարծում են, որ պետք է լիագումար։ Բռնացնում եք հարցրեք, ես չգիտեմ։ Չէ, Պաշտպանության հանձնաժողովում չկա այդ հարց, ինչի չկա, որովհետեւ Պաշտպանության հանձնաժողովը անդամները ստորագրել են զեկույցի, կարծեմ երրորդ էջում եւ ուղարկված է զեկույցի ամբողջությամբ, որովհետեւ նաեւ արձանագրություններ են իստերի ամեն ինչ։ Տասնյակ հազարից ավել փաստաթղթեր ատակը, տեսագրություններ, ձայնագրություններ, ֆոտո, ուրեմն նյութեր, ինչի մասին է խոսքը։ Այս աշխատանքը ունեցել եք, օրինակ մտավախություն չունեք, որ եթե զեկույցը չհրապարակվի, դες կարող են ասել, որ ինչ որ բաներ ունեիք թաքցնել։ Ինչ ես ասում։ Չէ, բա դա Այդ դեպքում ինձ պետք է մեղադրեն։ Բայց ինչի համար է իրավակարգավորները գնում դեպի լիագումար նիստ, հետո գնում է համապատասխան հասցեով ըստ գաղտնիության պահանջի, որից հետո իրավասու բոլորը կարդում են, բոլոր համապատասխան կառույցները ուսումնասիրում են եւ կանոնում են եզրահանգումներ։ Ես նկարում եմ ձեր թիմում ինչ դիտում։ Ոչ։ Մեր թիմը անհամբեր ես հասկացել եմ, որ մեր թիմը անհամբեր սպասում է զեկույց։ Երեք, երբ որ ես այն հարցազրույցից հետո ֆակտորի մտել եմ դալիճ, բոլորը սպասում են զեկույց։ Ինչի՞։ Որտեղ վերջին հաշվով է զեկույցը մեր երկրի համար է, այս զեկույցը ոչ իմ համար է, դե ինչ եմ ասում, որ ընդդիմությունը պարտավոր էր մասնակցել։ Եվ հիմա իրանք էլ ծանոթաներս որ մոտեցել են, չասեմ անուններ, բա առաջի բաժնում կա այդ ծանոթանում։ Շատ լավ հարց է տալի։ Առաջի բաժին որպեսի մտնի, ինքը պետք է գա լիագումար նիստ։ Իսկ եթե չգա, չի կարող գնալ առաջի բաժին։ Ոնց։ Չգիտեմ, հարցնում։ Կարող է մեր տունն է թե, կարող է ձեր տունն է թե, դե չի, իրավակարգավորում կա։ Մի հարցրու դու տրամբան։ Իրավագիտությունը դա տրամաբանությունը, բարոյականությունը, հիմա տրամաբանությամբ շարժվում են։